Բարի երեկո, սիրելի ընկերներ, քանի որ մեր երկրում ազատ մամուլը մահացել է, մեռել է, չկա մամուլ, այդպեսին, հիմնական լրատվամիջոցները դրանք լրատվամիջոցներն, ովքեր կամ կառավարվում են իշխանությունների կողմից, կամ շատ հարցերում հələ զրկված են, էլի, նորմալ լրատվական պրոդուկտներ տալու հնարավորությունից, մասնավորապես պետական պաշտոնական այցերի մասնակցությունից եւ այլն, դրա համար շատ տեղեկատվություններ կա, որոնք որ օրինակ Ազատություն լրատվակայանի, ռադիոկայանի անձամբ Վարդան Թամրազյանի օրինակ ջանքերով իրանք թաքցվում է հանրությունից, հա, կամ ասենք սորոսական լրատվամիջոցները իրանք ամեն ինչ անում են, որպեսզի դուք չիմանաք ճշմարտությունը, դուք չիմանաք իսկական տեղի ունեցած իրադարձությունները։ Այդ իսկ պատճառով երբեմն ես կմտնեմ եթեր եւ ձեզ կհաղորդեմ տեղեկատվություն, որը դուք երբեք որևէ տեղով չեք ստանա։ Հիմա այսօրվա մեր տեղեկատվության առաջին մասը, այսօրվա մեր լուրերի թողարկման կարամ տենց լուրերի Նառա Շելեփչյանի ձայնով էլ ես լուրերի թողարկումները անեմ, բայց ոչմ, այսօրվա լուրերի մեր թողարկման գլխավոր թեման ինչ էր տեղի ունեցել Աստանայում։ Ուրեմն Ժորժ ջան, փորձեցին լղոզեն Աստանայում տեղի ունեցածը, ահագին իրարամերժ տեղեկություններ սկսեցին հաղորդել Աստանայից, մեկ ասում էին Նիկոլ Փաշինյանը կիսատա թողել այցը հետ է գալիս, իդեպ այդ ինֆորմացիան տարածվում էր նաև պրոիշխանական, ավելի շուտ հիմնականում տարածվում էր պրոիշխանական մերձիշխանական աղբյուրներից, կբացատրեմ ինչի էր դա պես տեղի ունենում եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի ենթադրում եմ գիտությամբ էր այդ ինֆորմացիան տարածվում, դա ինչ որ տենց շանտաժի մեթոդներից մեկն էր։ Հեսա լրիվ մանրամասն կբացատրեմ, կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Ինչա տեղի ունեցել Աստանայում, ընդհանուր Աստանայում ասում, իրականում այդ քաղաքի անունը վաղուց Նուր Սուլթանն է, բայց մենք Նիկոլի բանից վարչապետի էջից տեղեկացանք, որ դեռևս իր համար Լենինգրադ է, Սանկտ Պետերբուրգ չի, Աստանա է, ես կպահպանեմ այդ Աստանա քաղաքի անունը որպես այդպեսին։ Պաշտոնական այցի ժամանակ, երբ որ սկսել են նախագահները իրար պարգևատրել, այնտեղ կիրգիզները պարգևատրել են, ղազախները, չգիտեմ, այնտեղ ռուսներին, բելարուսները, չգիտեմ, իրար պարգևատրել են, այդ պարգևատրումների այդ բանի շրջանակի մեջ տեղ չի գտել Նիկոլ Փաշինյանի անունը, այսինքն այտենց Նիկոլ Փաշինյանը այտենց պրոստը կանգնած եղել ամբողջ այդ ընթացքում կանչել են X նախագահին, դա նախագահական պրոտոկոլով արողակարգով պարգևատրումներ են, իրանք իրականում այդքան էլ անկարևոր պարգևատրումներ չեն, ինչքան կարող է առաջին հայացքից թվա, մի խոսքով, տենց իրար պարգևատրել են, հա, տենց բոլոր նախագահները ու Նիկոլին չեն պարգևատրել։ Պարգևատրության այդ պարգևատրման այդ արարողությունը բրծնում է, սաղցավորվում են ամեն մեկ իր գործով, մի որոշ ժամանակ հետո, ասենք րոպեներ անց պետք է ճաշը տեղի ունենա, ու Նիկոլ Փաշինյանը այտենց մանթով նստած է, որտեվ իրան տենց ոչ մեկ չի պարգևատրել, փորձում է Տիգրան Սարգսյանի միջոցով ճշտի, թե ինչի իրան չեն պարգևատրել, հա, Տիգրան Սարգսյանին ուղարկում է, որ տիպը գնա մի հատ հələ ճշտի, տես ես ինչի սաղին հիշիկ, ինձ տենց ընդհանրապես չհիշեցիք։ Տիգրան Սարգսյանը գնում է այդ հարցը բարձրացնում է Նիկոլ Փաշինյանի խնդրանքով։ Ինչին պատասխանում են Տիգրան Սարգսյանին, հա, Տիգրան Սարգսյանին պատասխանում են, որ Նիկոլ Փաշինյանը երկրի ղեկավար չի, այսինքն ինքը նախագահ չի, պարգևները նախագահական են, այսինքն դրանք պետք է հանձնվեն այն մարդկանց, ովքեր երկրի ղեկավարի պրոտոկոլով են, այսինքն ոչ թե վարչապետ են։ Պարգևները վարչապետական չեն, նախագահական են եւ այդպիսով, եթե քանի որ նա նախագահ չի, իրան պրոտոկոլը թույլ չի տալիս որ պարգևատրեն, այդ քաղաքավարի մերժումն են անում։
Տիգրան Սարգսյանը գալիս է Նիկոլ Փաշինյանի հետ պատմում, ինչից հետո Նիկոլ Փաշինյանը երկրորդ անգամ է Տիգրան Սարգսյանին ուղարկում, ասում է բա որ տենց էր ինչի Նազարբաևին տենց պարգևատրին կամ ինչ որ բան, որովհետև Նազարբաևը արդեն նախագահ չի։ Տիգրան Սարգսյանը նորից է գնում այդ հերթական անգամ հիշում եք հեքիաթը Պարավը ղրգեց ծերունուն ծով, որ ոսկե ձկնիկի բանից էլի բերի գնում է նո ասում է ինչի ախր մեր վարչապետը ասում է որ ինչի Նազարբաևն էլ նախագահ չի էլի ինչի իրան տենց այդ արողակարգի մեջ մցրել եք իսկ Նիկոլը չկա Դրանք բացատրում են, որ Նազարբաևը նախագահ եղել է, այսինքն եթե մարդը նախագահ եղել է իր կյանքում, ինքը արդեն նախագահի դա տիտղոս ունի եւ կարա այդ արողակարգային մասերի այդ արողակարգային հատվածին մասնակցի, իսկ Նիկոլ Փաշինյանը երբեք Հայաստանի Հանրապետության կամ որևէ այլ երկրի նախագահ չի եղել։ Տիգրան Սարգսյանը այս բոթը, այս գույժը գալիս հայտնում է Նիկոլ Փաշինյանին, ինչից հետո Նիկոլ Փաշինյանը արդեն մենք ազգովի գիտենք ինքը ինչ վիճակների մեջ կարա հայտնվի, հա բազմաթիվ անգամ ինքը վիճակների մեջ հայտնվել է։ Նիկոլ Փաշինյանն Տիգրան Սարգսյանն ասում է դե հա դե տենց է, ուրեմն գնացա որ ես չեմ մնում ճաշի, ես գնում եմ, եթե իրանք տենց նախագահներով են նստած, ես ուրեմն եթե նախագահ չեմ, դե տենց, ուրեմն ես էլ հա դե բան ես սա խաղալիքին դες կհավաքեմ ու կթողեմ գնամ, հա համել բան տենց ուզում եմ գնամ։ Հա երկար համոզելուց հետո ենթադրում եմ շատ մեծ տառապանքներ հարուցել այդ համոզելու process-ը կոնկրետ այդ մարդկանց կողմից մեծ ջանքեր պահանջվել Նիկոլ Փաշինյանին բացատրելու թե որն է Հայաստանի պետական շահը եւ այդ շահին հղում անելով մի կերպ համոզել են Նիկոլ Փաշինյանին հետ են բերել ճաշի տեղը, որտեղ ինքը տենց ճաշել է, անմիջապես դրանից հետո հանդիպել է գործարարների հետ եւ կասեցրել է հայ համայնքի հետ հանդիպումը, ինչը նախատեսվում էր, հայ համայնքը պատրաստվել էր, բայց ինքը արդեն նեղված էր Նուրսուլթան թե քաղաքից եւ Նուրսուլթան թե Նազարբաևից, այտենց նեղված նստում հեռանում արագ եւ այնքան է նեղված լինում, որ հետ գալուց ճանապարհին հեռախոսազրույց է ունենում ինչ որ Հենրիկի հետ, որի մասին մեզ տեղեկացնում է Հետո այդ իհարկե փոփոխվել, մենք հետո հասկացանք, որ խոսքը Հենրիխ Մխիթարյանի մասին է, գնում, չնայած պատմությունը չգիտի, որ ինչի մասին է խոսքը, այդ ինչ Հենրիկ էր։ Կարող է իրոք ինչ որ Հենրիկ էր։ Զանգել էր Հենրիկին, ոգևորում էր, ասում էր Հենրիկ ջան, կողք տենք բան, հետո ասաց մի հատ էլ զանգեք Հենրիխ Մխիթարյանին։ Facebook-յան օգտատերերի կոչերից հետո անմիջապես այդ սխալը ուղղվեց 3 անգամ է խմբագրել Նիկոլ Փաշինյանը իր գրառումը դեռ 29 հատ ունի մինչև լուլուի ռեկորդին հասնի ամեն ինչ արժևում է չեմ կարծում դա տենց բան լինի էլի դժվար հաղթահարելի ռեկորդ լինի բայց ամեն դեպքում եթե դու օրինակ գնում ես մի քաղաք անկախ նայած դու վարչապետ ես թե չէ գոնե հետ գալուց արդեն գնալուց կարող է տենց այդքան լավ տեղեկացված չնայած հետ գալուց գոնե պետք է իմանաս որ քաղաքից ես հետ գալիս կամ որ ենթադրենք դու զանգում ես մեկին հետո զանգում ես ընդ որում դուխ տալու նպատակով ասելու հետո տենք ախպեր կողք տենք գոնե պետք է իմանաս անունը այդ մարդու էլի որտեվ ճիշտ չէ էլի որտեվ այն ինչ որ մեկի կողքը լինես բայց անունը չիմանաս այդ ում կողքն ես հա ինչ որ սխալ ասես կառավարությունը ոնց հասկանում եմ լրատվական մասնավորապես բաժին ավարտությունը անկեղծված չեմ մի խոսքով լրատվական բլոկում կառավարության լուրջ խնդիրներ կան որտեվ թե պաշտոնական առաջ թե կիսապաշտոնական հիմա արդեն պաշտոնական հաղորդագրությունները շատ տարօրինակ չարկերտներով են գրվում գնալով ավելի տարօրինակ այսօր հրամանագիր էին տեղադրել Նիկոլ Փաշինյանի որտեղ բաներ չարկերտները ինչ որ տենց սխալ էր նո անցած շաբաթ մի քանի օր առաջ էլ Վլադիմիր Կարապետյանն էր ինչ որ գրառում դրել Նիկոլ Փաշինյանի խոսնակը էլի ինչ որ չակերտները ոնց հասկանում թե չակերտի ինչ որ խնդիր կա այդ կառավարությունում գոնե մի հատ կոմպ ճարեք որը կոնկրետ է չակերտը հարցականը բան կամ կարեք մի կոմպի վրա հարցականը մի կոմպի վրա չակերտը բան ոչ այդ ինձ թվում է լուծելի խնդիր է այդ չակերտի դեֆիցիտը անկեղծ ասած չեմ հասկանում ինչից է տեղի ունեցել բանում կառավարությունում սա երկրորդ լուրն էր եւ երրորդ լուրը ես այսօր փոքրիկ այսպես ռիսերչ արեցի եւ բարձեցի որ
ազգային ժողովի սորոսական падգամավորները, այն падգամավորները, ովքեր սորոսական թևն են ներկայացնում իշխանության մեջ, նախ ձեզ ասեմ, իշխանության ներսում տեղեկացնեմ ձեզ էլի լուրերի շրջանակներում, վերջին լուրերի, որ իշխանության ներսում կենաց մահու պայքար է հիմա գնում, հիմա ահավոր լուրջ պայքար է գնում իշխանության սորոսական թևի եւ մյուս բոլորի միջեւ սորոսական թևը փորձում է Նիկոլ Փաշինյանին եւ նրա համակիներին իր տեղը ցույց տա կառավարության մեջ ցույց տա որ առանց իրանց Նիկոլ Փաշինյանը եւ իր ԿՊ-ական այդ մյուս հատվածը առ ոչինչ չեն ներկայացնում գնալով ավելի սուր, ավելի ծանր բնույթ է սկսում կրել այդ մարտերը, ավելի ասես հրապարակային բնույթ է կրում, մենք բոլորս ականատես ենք լինում մասնավորապես իրավապահ համակարգի վրա շատ կեղտոտ վրայերթներ լինում, ես հետևում եմ իմ համար եւ հակառակ, ասենք օրինակ падգամավորներից մի քանիսի վրա շատ այնպես խոշորացույցով բերեցին, սկսեցին հետևել, ասենք օրինակ այն падգամավորն Հայկը, որ ում հետ կապված ցանկացած սկանդալ ամենամեծ ամենաոգևորությամբ հենց սորոսական լրատվամիջոցներն են տիրաժավորում եւ հակառակը Սկնլու շատ ուժեղ պայքար կա իշխանության թևերի ներսում ու լարվածությունը բավական մեծ է։ Եվ այդ պայքարի շրջանակներում ինձ տեղեկություններ հասավ, որ վերջին դատարանների ակցիայի ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը հելավ այդ կոչը արեց մարդկանց, որ մարդիկ գնան արգելափակեն այդ դատարանները, մի կողմ թողնելով դրա իրավական գնահատականները, որոնց կարծում եմ շուտով կտրվեն, հարցը դա չի այս պահին Այդ կոչից անմիջապես հետո ինտերեկություններով Լարիսա Մինասյանը զանգահարում է բոլոր падգամավորներին, բոլոր այն падգամավորներին, ովքեր իր գրպանում են գտնվում, ովքեր Սորոսի գրպանի падգամավորներ են եւ նրանց հրահանգում է որևէ դեպքում չերևալ ցույցի տեղերում հնարավորինս կոռեկտ ձևակերպումներով, այսինքն թող մեկի տատին տենց հիվանդանա, մեկի հորքուրը հղիանա, մեկի պապին ամուսնանա Տենց ինչ-որ բժիշկի թուղթ մեկը բերի բան ու ոչ մեկ չգնա այդ դատարանները, կոպիտ ասած գցում ենք Նիկոլ Փաշինյանին օպերացիայի շրջանակներում։ Այդ իսկ պատճառով այդ տեղեկությունը նաև կցանկանամ ձեր հետ միասին ստուգել, եթե դուք սորոսական падգամավորներ եք նկատել դատարանների մոտ, ունեք լուսանկարներ կամ խնդրում եմ ինձ ուղարկեք անպայման, ես դա ուզում եմ տեսնեմ սորոսական որևէ падգամավորներից մեկին դատարաններից որևիցե մեկի մոտ, օրինակ հենց նոր ճշտումներ այցին, օրինակ Վայոց ձորում որևէ սորոսական, Վայոց ձորի մարզի որևէ դատարանում որևէ սորոսական падգամավոր չի եղել, ինչը հաստատում է իմ տեղեկությունը այս պահի դրությամբ։ Լավ մնացեք, Ժողովուրդ ջան, այս 3 լուրերն էի ուզում ասել, որտեղ սրանք այն տեղեկություններ են, որոնք որևէ տեղ, որևէ լրատվական կայքում կամ առավել եւս հանրային հեռուստաընկերությունում դուք դա երբեք չեք իմանա, որովհետեւ հանրային հեռուստատեսությունը այդ թվում նաև ի թիվս բոլոր մնացած ասածների ավելի շատ, ավելի ուժգին գտնվում է Լարիսա Մինասյանի եւ Ջորջ Սորոսի ազդեցության տակ, այնպես որ այնտեղ հենակ իրանց ձեռնտու լուրերը դուք կտեսնեք, եթե իհարկե ցանկություն ունեք այդ լուրերին հետևելու։ Ես ամեն դեպքում մեկ բան կանեմ, ասես կմտնեմ ձեր տեղեկատվության իրավունքը էսենց կիրացնեմ, կպատմեմ ձեզ այն ինչ որ ինձ հայտնի է ու կկիսվեմ ձեր այդ ինֆորմացիայով, ընթացքում դուք նաև ինձ գրեք, եթե ձեզ ինչ-որ տենց հետաքրքիր ինֆորմացիա հայտնի, խնդրում եմ անպայման ինձ տեղակ պահեք Facebook-յան իմեջով եւ բնականաբար դա ստուգելուց հետո այդ տեղեկատվությունը անպայման ես կհրապարակեմ։ Լավ մնացեք, Ժորժ ջան, կհանդիպենք։